Բարի օր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Կրթական համակարգում իրականացված եւ սպասվող փոփոխությունները կպարզաբանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը։ Տիկին Անդրեասյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Նոր օրենքով դպրոցները ունենալու են երկու տնօրեն։ Ինչու՞։ Դպրոցները չեն ունենալու երկու տնօրեն, եւ սա ամենակարևոր հանգամանքն է, որ պետք է ընդգծենք։ Դպրոցները շարունակելու են ունենալ մեկ տնօրեն, սակայն այդ տնօրենի գործառույթները վերանայվելու են։ Եվ տնօրենի հիմնական գործառույթն է մնալու կրթության բովանդակության եւ որակի ապահովումը։ Իսկ դպրոցի գույքային եւ տնտեսական հարցերի կարգավորումը իր վրա է վերցնելու պետությունը եւ իրականացնելու է դա կենտրոնացված ձևով։ Եվ եթե շատ պարզ օրինակով ցույց տամ ինչպես է դա արվելու, ապա դա հետևյալի մասին է։ Օրինակ, դպրոցը իրականացնում է գնումների գործընթաց, վարում է հաշվապահություն։ Բնականաբար այդ աշխատանքների ծավալը այնպես ինչի, որպեսզի ամեն դպրոց առանձնացված դանի եւ դա լինի արդյունավետ։ Եվ մենք նպատակ ունենք ավելի արդյունավետ դարձնել process-ը, օրինակ, հաշվարկել ծավալը եւ տեսնել, թե քանի դպրոցի գնումների գործընթաց է, որ կարող է իրականացվել, օրինակ, մեկ գնումների մասնագետի կողմից, հաշվապահությունը ինչպես կարող է վարվել, եւ այս ամբողջ վարչատնտեսական գործառույթը իրականացվի առանձնացված, որպես մի բան, որ պարտադիր պետք է լինի եւ ապահովի դպրոցի գործունեությունը, բայց բուն դպրոցը եւ դպրոցի տնօրենն ու ուսուցչական աշխատակազմը ամբողջությամբ կկենտրոնանան միայն բովանդակային հարցերի վրա։ Այսինքն, ոչ երկու տնօրեն չի լինելու, լինելու է մեկ տնօրեն, եւ այդ տնօրենը պատասխանատու է լինելու կրթության որակի համար։ Եւ միայն կրթության որակի համար։ Այո։ Հենց նախարարի ժամանակ դուք ասացիք, որ մինչ այս օրենքը դպրոցի տնօրենը պատասխանատու չի եղել կրթության որակի համար։ Ըստ էության, ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ, որ այսօր մենք մի իրավիճակ ունենք, երբ որ մեր դպրոցների տնօրենները շատ ավելի մտահոգ են դպրոցական շենքի պահպանման, վերանորոգման, սարքավորումներով հագեցման խնդիրների լուծման ուղղությամբ, քան թե բուն կրթության process-ի արդյունավետության բարձրացման։ Եթե դուք նայեք դպրոցի տնօրենների մրցույթներին, օրինակ, ինչ զարգացման ծրագրեր են ներկայացնում հավակնորդները, ձեզ կթվա, թե գտնվում եք շինարարության մրցույթի, որտեղ այդտեղ հիմնականում խոսքը գնում է այն մասին, թե ինչ նոր վերանորոգումներ կանեն, կփոխեն դռները, պատուհանները, կփորձեն նոր սարքավորումներ բերել։ Մենք բոլորս պետք է շատ պարզ պատկերացնենք, որ դպրոցի շենքի պահպանությունը եւ դպրոցում անհրաժեշտ սարքավորումների ու լաբորատորիաների առկայությունը դա պետության պարտավորությունն է։ Դրանով չպիտի զբաղվի տնօրենը։ Տնօրենը պիտի զբաղվի նրանով, որ տեսնի, թե ինչպես է ընթանում կրթության գործընթացը դպրոցում, արդյոք երեխաների առաջադիմությունը, երեխաների ստացած գիտելիքն ու հմտությունները բավարարում են պետության կողմից սահմանված չափորոշչային պահանջներին, եւ ինչ է պետք անել, որպեսզի դա ավելի բարձրանա։ Սա է, որ նրան պետք է մտահոգի եւ պետք է լինի նրա ամեն օրվա հարցը, ոչ թե այն, թե ինչ գումար է անհրաժեշտ դպրոցի պատուհանը փոխելու։ Դա պետք է անի պետությունը, եւ պետությունը կառավարության ծրագրով հստակ թիրախներ է սահմանել։ Դուք գիտեք, որ կառավարության ծրագրում ֆիքսված է, որ բոլոր դպրոցներում պետք է ստեղծվեն լաբորատորիաներ, որ պետք է վերանորոգումներ, հիմնանորոգումներ արվեն մեծ թվով դպրոցներում, եւ մենք կարծում ենք, որ դպրոցի տնօրենին պետք է ընձեռենք հնարավորություն զբաղվել այն հարցերով, որոնք իրապես կնպաստեն մեր երեխաների կրթության որակի բարձրացման։ Միայն կրթական հարցերով, այլ կերպ ասած։ Այո։ Այդ դեպքում ի վերջո ֆինանսատնտեսական հարցերով ո՞ր պաշտոնյան է զբաղվելու, եթե ասում եք, որ երկու տնօրեն չի լինելու։ Ֆինանսատնտեսական հարցերով զբաղվելու է վարչատնտեսական համակարգողը, որը պրոֆեսիոնալ գույքային կառավարի չէ լինելու։ Ինչպիսի ֆինանսական գործունեություն պետք է իրականացվի, ձևավորվելու է երկու հիմքով։ Մեկը նորմատիվներն են, որովհետև հստակ է, հա, շենքի պահպանման ծախսերը, այլ անհրաժեշտ ծախսերը, դրանք նորմավորված են, եւ առաջիկայում մենք ֆինանսավորման նոր կարգ ենք տանելու, որտեղ դրանք շատ ավելի հստակ ամրագրված են լինելու։ Երկրորդը բովանդակային պահանջներն են։ Այսինքն, այդ կրթական ծրագիրը իրականացնելու համար ինչպիսի ծախսեր են անհրաժեշտ։ Բնականաբար տնօրենը կազմելու է այն կրթական ծրագիրը, որը որ դպրոցում պետք է իրականացվի, ելնելով չափորոշչից եւ ուսումնական պլանի սկզբունքներից,
եւ ֆինանսավորումը տրվելու է այս դրա, այսինքն բովանդակային պահանջը ձևակերպվելու է դպրոցի տնօրենի կողմից, ֆինանսավորումը իրականացվելու է պետության կողմից։ Յուրաքանչյուր դպրոց իր վարչարարն է ունենալու։ Ես չեմ կարծում ամենևին, որ դրա կարիքը կա, հակառակ պարագայում այս փոփոխությունը նախաձեռնելու ոչ մի իմաստ չկար։ Մենք փորձելու ենք իրականացնել կենտրոնացված վարչատնտեսական կառավարում։ Այսինքն մեկ վարչարար, որը զբաղվելու է մի քանի դպրոցի ֆինանսական խնդիրներով եւ հարցերով։ Տեսեք, դուք ասում եք, որ մտադիր եք հակակշիռների մեխանիզմներ դնել դպրոցում, սակայն ձեզ քննադատողներն ասում են, որ իրականում փորձում եք երկիշխանություն հաստատել։ Նախ ուզում եմ, որ ինձ բացատրեք այս երկուսի միջև տարբերությունը ո՞րն է, որովհետև հավանաբար դա շատ նուրբ է եւ ես այն չեմ ընկալում։ Եվ երկրորդ, ասում են, որ փորձում եք բերել ձեր մարդուն, որը, այսպես ասած, վերահսկելու է դպրոցի տնօրեններին։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Շատ մտքեր են արտահայտվում, որոնք մեկնաբանելն իրոք բարդ է, որովհետև դրանց հետևում ընկած տրամաբանությունն է բարդ հասկանալ։ Ես կարող եմ ասել այն տրամաբանությունը, որին մենք հետևում ենք։ Այս պահին պետությունը 1400 դպրոցների պահպանման ծախսերի վրա ծախսում է տարեկան շուրջ 103 միլիարդ դրամ։ Եվ ես չեմ կարծում, որ դա անում է լավագույն ձևով։ Ես կարծում եմ, որ եթե մենք կարողանանք կառավարման ավելի արդյունավետ մոդելներ դնել, ապա կկարողանանք այս միջոցների շրջանակներում ավելի արդյունավետ մեր դպրոցներում ապահովել այն պայմանները, որոնց կարիքը կա։ Հատկապես եթե դա անի համապատասխան մասնագետը։ Այո, իհարկե, որովհետև նայեք, մենք խոսում ենք մասնագիտացված գործառույթների մասին։ Այսինքն վարչատնտեսական կառավարումը իրենից ենթադրում է կոնկրետ պրոֆիլային ուղղություն, եւ դրա բոլոր գործառույթներն էլ այդպիսին են։ Եվ մեր նպատակն է ստեղծել այդպիսի մասնագիտացված ծառայություններ։ Ընդ որում, հեռանկարում սա մեծ ռեֆորմ է, որտեղ դուք գիտեք, գնում է համայնքների խոշորացման գործընթաց, եւ մենք ընդհանրապես քննարկում ենք հետագայում հնարավորությունը խոշորացված համայնքներում ունենալ առանձին գույքային կառավարիչներ, որոնք պատասխանատու կլինեն ոչ միայն կրթական, այլ նաեւ օրինակ առողջապահական եւ այլ հաստատությունների գույքային հարցերի լուծման մասին։ Եվ պետությունը պիտի մտածի այդ հարցերի շուրջ, որովհետև դրանք ուղղակիորեն ապահովում են այն պայմանները, որոնք արդեն կրթության որակի երաշխիք են։ Դրանք մինիմալ պայմաններ են։ Եթե ձեզ ճիշտ եմ հասկանում, ստացվում է, որ դուք ըստ էության թեթևացնում եք տնօրենի պարտականությունները, որնա այսուհետ պիտի զբաղվի միայն կրթությամբ, կրթության որակի բարձրացմամբ, սա պիտի լինի նրա միակ և հիմնական գործառույթը, այդպես է։ Այսինքն ստացվում է, որ սա որակապես կրթության որակը բարձրացնելուն ուղված միջոցառում է։ Այո, սա կրթության որակի բարձրացման բարեփոխում է։ Եվ մի կողմից դուք ճիշտ եք, եթե զուտ քանակապես նայենք, մենք օրինակ, եթե դպրոցի տնօրենը ուներ 10 գործառույթ, գուցե այդ 10 գործառույթից թողնում ենք միայն օրինակ 7-ը կամ 6-ը, բայց ես կարծում եմ նաև, որ մենք էապես ավելի բարդ խնդիր ենք դնում այդ նույն տնօրենի առջև, որովհետև մենք սահմանելու ենք կոնկրետ կատարողական ցուցանիշներ։ Օրինակ, դպրոցում քանի երեխա է, որ չունի բավարար իմացություն այս կամ այն առարկայից, օրինակ, քանի երեխա է, որ հայոց լեզու բավարար չգիտի։ Դուք գիտեք, այս տարի շատ քննարկվեց արդյունքները, նաև միասնական քննության հայոց լեզվից տարիների դինամիկա բերվեց։ Տնօրենը պետք է պատասխանատու լինի այն կրթական արդյունքի համար, որը իր դպրոցում երեխան ցուցաբերում է, եւ սա մղելու է նրան, որպեսզի տնօրենը այդ պատասխանատվությունը պահանջի նաեւ ուսուցչից։ Եվ մենք սրա արդյունքում ստանալու ենք իրավիճակ, երբ որ տնօրենը փորձելու է հավաքել լավագույն ուսուցչական աշխատակազմ, ում հետ ինքը կկարողանա այդ արդյունքը ցույց տալ։ Եթե արդյունքը բավարար լինի, մենք պատրաստ կլինենք տնօրենի հետ շարունակել պայմանագիրը եւ աշխատել։ Եթե ոչ, ապա կլինի ատեստավորման գործընթաց եւ մենք կդադարեցնենք պայմանագիրը։ Նոր օրենքով կրթության նախարարությունն է նշանակելու տնօրենին։ Այդ հարցը քննարկվում է, մի բան պարզ է, որ նշանակում է լինելու եւ նշանակման կարգ է լինելու, այսինքն ես ուզում եմ հատուկ ընդգծել, որովհետեւ սա հանգամանքներից մյուսն է, որ հաճախ թյուրընկալման տեղ է տալիս, որևէ մեկը չի նստելու եւ միանձնյա որոշի այս կամ այն դպրոցում նշանակել այս կամ այն մարդուն։ Լինելու է մասնագիտական հանձնաժողով կամ խորհուրդ։ Հայտարարվելու է մրցույթ, այսինքն տնօրենները շարունակվելու են նշանակվել մրցույթի արդյունքում։
Մրցույթին կկարողանան դիմել հավաստագիր ունեցող անձինք, ինչպես որ հիմա է, նրանք կներկայացնեն իրենց զարգացման ծրագրերը, ինչպես որ հիմա է, բայց այդ զարգացման ծրագրերը կքննարկեն մասնագետները եւ կտեսնեն, թե ինչքանով է տվյալ հավակնորդը իրատեսական եւ համարժեք ծրագիր ներկայացրել մասնագիտական խորհրդի եզրակացության հիման վրա նոր կարգի նշանակումը։ Այսինքն, սա լինելու է գործընթաց, որտեղ լինելու է մասնագիտական փորձաքննություն, որտեղ լինելու է մրցույթ, բայց արդյունքում այո, տնօրենները նշանակվելու են։ Կնշանակվեն նախարարության կողմից թե լիազոր մարմնի, կարծում եմ կառավարության կարգով մենք կհստակեցնենք, այս պահին երկու տարբերակն էլ քննարկվում է։ Ասում են, որ կարևոր խնդիրները թողած կենտրոնացել եք երկրորդականների վրա։ Օրինակ, պետք է թեթևացնել առարկաները, հա, ծանրաբեռնվածությունը երեխաների, պետք է նաև նվազեցնել երեխաների քանակը դասարանում։ Այս հարցերով զբաղվում եք։ Ես հասկանում եմ, որ գուցե մենք այնքան տարբեր գործունեություն ենք ծավալում, որ մարդիկ չեն հասցնում հետևել բոլոր ուղղություններին, հիշեցնեմ։ Մենք այս տարի հաստատել ենք հանրակրթության նոր պետական չափորոշիչը, որը հենց բեռնաթափման մասին է։ Եվ սեպտեմբերից Տավուշում փորձարկում ենք նոր առարկայական չափորոշիչները, որոնք պիտի այդ բեռնաթափման խնդիրը լուծեն։ Դուք կարող եք այլ հարցեր էլ դնել, որոնք դնում են, օրինակ, ֆինանսավորման կարգը, դասարանների կազմավորումը, երեխաների թիվը դասարաններում, եւ պիտի ասեմ, որ սրանք էլ մեր աշխատանքի կարևոր ուղություններն են։ Եվ բնականաբար նույնիսկ կառավարության ծրագրով ամրագրված են հստակ ժամկետներ, մենք նախատեսում ենք, որ մյուս սեպտեմբերից կգործի նաև ֆինանսավորման նոր կարգ, որը հնարավորություն կտա փոքրացնել երեխաների թիվը դասարաններում, ինչը նույնպես նպաստելու է կրթության որակի բարձրացմանը։ Դա արվելու է ի հաշիվ նրա, որ աշակերտի թվով ֆինանսավորումից մենք ուզում ենք անցում անել դասարանների թվով ֆինանսավորմանը։ Սա նշանակում է, որ դպրոցները հակված կլինեն ձևավորել մեծ թվով դասարաններ, եւ այդ պարագայում ամեն դասարանում երեխաների թիվը չի գերազանցի 20-ից 25-ը, ինչը օպտիմալ է կրթության որակի տեսանկյունից։ Մենք նաև մեկ այլ բան ենք անում, որին քիչ է ուշադրություն դարձվում չափորոշիչների փոփոխությամբ։ Մենք նաև փոխում ենք ուսուցչի դրույքաչափի կառուցվածքը եւ մանավանդ ուսուցչի դասավանդվող ժամերի քանակը, որը նույնպես կրթության որակի վրա ազդող ամենակարևոր բաղադրիչներից է, որտեղ այսօր ուսուցիչը 22 դասաժամ պետք է ունենա մեկ լրիվ դրույքի համար, ինչը շատ է, որտեղ ուսուցչին ժամանակ չի մնում զբաղվել այլ հարցերով, դասին պատրաստվել, գնահատման համակարգի շուրջ աշխատել։ Մենք տարրական դասարաններում առաջարկում ենք 18 ժամ շաբաթական դասավանդման համար, եւ միջին եւ ավագ դասարաններում առաջարկում ենք 20 ժամ, եւ կարծում ենք, որ այս բոլոր փոփոխությունների գումարային էֆեկտը լինելու է այո կրթության որակի բարձրացում։ Պաստորեն ամրագրենք, որ ուսուցիչները կարող են ակնկալել, որ շուտով դասավանդելու են ավելի փոքր դասարաններում, ավելի փոքրաթիվ երեխաներ ունեցող դասարաններ եւ ավելի քիչ ժամականակով, բայց դրա համար վճարվելու են ոչ պակաս։ Բայց եւս մի լավ նորություն, կա դուք պատրաստվում եք կրկնապատկել դրույքաչափը ուսուցիչների վարձատրության հասցնելով այն 200-ից 250 հազարի եւ ավելին, որոշ ուսուցիչներ որոշակի ցուցանիշների չափանիշների համապատասխանելու դեպքում ստանալու են մինչեւ 500 հազար աշխատավարձ։ Այդպես ես հասկանում եմ, որ այս պահին այդ մտքերը հնչում են շատ ցանկալի, բայց իբրև մի բան, որ կարծես թե իրատեսական չի, դրա համար բացատրեմ, թե ինչպես է մեխանիզմը աշխատելու։ Մենք այո ունենք որոշում բարձրացնել ընդհանուր առմամբ ուսուցիչների դրույքաչափը, որովհետև այս տարի գիտեք իրականացրեցին կամավոր ատեստավորման գործընթացը առաջին անգամ, եւ այդտեղ առավելագույն հավելավճարը, որ ուսուցիչը կարող էր ստանալ, 50%-ն էր։ Եվ մենք այս պահին ունենք գործող եւս մեկ մեխանիզմ, դա տարակարգերի մեխանիզմն է, եւ դա տրվում է ուսուցչի արդեն մասնագիտական բնութագրիչների կամ հմտությունների համար։ Օրինակ, եթե ուսուցչի աշակերտները օլիմպիադայում մրցանակային տեղ են զբաղեցնում, կամ ուսուցիչը վերապատրաստող ուսուցիչ է այլ ուսուցիչների համար հոդվածներ է գրում եւ այլն, այս եղանակով նույնպես կարող է իր աշխատավարձը բարձրացնել ելի միջև 50%-ով։ Իհարկե, այս մեխանիզմը լավ չի աշխատում,
եւ մենք հանրակրթության օրենքի փոփոխությամբ նաեւ տարակարգերի այս մեխանիզմն ենք էապես փոխում, բայց ըստ էության այսօր էլ համակարգում ունենք իրավիճակ, եւ որ ուսուցիչը կարող է առավելագույնը 50 եւ 50% հավելավճարների գնալով կամ ավոր ատեստավորման եւ տարակարգերի միջոցով կրկնապատկել իր աշխատավարձը, բայց ինչքան ուզում է նա կրկնապատկի, նվազագույն դրույքաչափը 108800 դրամ է այս պահի դրությամբ։ Այո, եւ դա չի կարող համարվել բավարար որևէ դեպքում։ Դրա համար մենք ունենք որոշում, որ պետք է բարձրացնենք դրույքաչափը, բայց ունենք եւս մեկ որոշում, որ դա պետք է անենք միայն ատեստավորված ուսուցիչների համար։ Այսինքն խոսքը կամավոր ատեստավորման մասին է։ Եվ մենք արդեն հաշվարկները իրականացրել ենք, որ կամավոր ատեստավորման արդյունքում հաջող արդյունք ցուցաբերած ուսուցիչները կկարողանան բարձրացնել իրենց դրույքաչափը մինչև 200 000 դրամ։ Եվ այնուհետև դրա նկատմամբ կկիրառվի հավելավճարը, եւ եթե գնանք այսօրվա գործող սխեմայով 50% գումարած 50% երկու գործիքներով, ապա այո, ուսուցչի աշխատավարձը կարող է հասնել 400 000 դրամի։ Ես հասկանում եմ, որ այս աշխատավարձն էլ չի կարող շատերին բավարար կամ ուսուցչի աշխատանքի համար համապատասխան թվալ, բայց ես կարծում եմ, որ սա շատ էական քայլ կլինի ուսուցիչների աշխատանքային պայմանների բարելավման ուղղությամբ։ Նոր օրենքով մանկավարժի կրթություն չունեցող անձանց թույլատրվելու է դասավանդել։ Ինչու՞։ Հստակեցնեմ նախ, որ խոսքը ոչ թե օրենքի այս փոփոխության նախագծի մասին է, որն առաջին ընթերցմամբ անցել է, այլ խոսքը ամռանը պատգամավորական նախաձեռնությամբ կատարված փոփոխության մասին է, եւ դա գործում է հետեւյալ դեպքում. Եթե որևէ դպրոց հայտարարում է ուսուցչի մրցույթ, եւ այդ մրցույթը երկու անգամ չի կայանում, երրորդ անգամ արդեն մրցույթին կարող է մասնակցել տվյալ առարկայի ուղղությամբ մասնագիտական կրթություն ունեցող անձը, օրինակ եթե ֆիզիկա է, այո, բայց բնականաբար այս անձի հանդեպ էլ կա պահանջ, որ նա պետք է ունենա գոնե մանկավարժության ուղղությամբ 30 կրեդիտ, այսինքն համապատասխան դասընթաց պիտի անցնի, եւ կարծում ենք, որ սա միջոցներից մեկն է մեղմելու ուսուցիչների բացակայությունը, հատկապես ֆիզիկայի եւ քիմիայի։ Այո, հատկապես բնագիտության ուղղությամբ մենք ունենք ուսուցիչների պակասի էական խնդիր, եւ տարբեր եղանակներով փորձում ենք այդ լուծել։ Իբրև տեղեկատվություն հաղորդենք հեռուստատիտողին, որ 2019-ից 20 թվականներին 32 դպրոցում չի դասավանդվել ֆիզիկա եւ քիմիա առարկաները։ Սա հենց այս խնդիրը լուծելուն ուղված քայլ է։ Այո, բայց չեմ կարծում, որ միայն այս քայլը բավարար կլինի, եւ պիտի ձեզ պատմեմ մեր եւս մի ծրագրի մասին, որով մենք կոնկրետ այս տարի սեպտեմբերից 50-ից ավել դպրոցներում այս խնդիրը լուծում ենք։ Խոսքը էլեկտրոնային ուսուցման մասին է։ Մենք դպրոցներում ստեղծեցինք, որտեղ ուսուցչի պակաս կար, ստեղծեցինք հեռավար ուսուցման դասասենյակներ, եւ ունենք մենթոր դպրոցներ, եւ հիմա ունենք իրավիճակ, երբ որ մեր Սևանի ավակ դպրոցը հեռավար ուսուցմամբ ֆիզիկա է դասավանդում Վայոց ձորի դպրոցներից մեկին, որտեղ երեխաները տարիներով չէին անցել ֆիզիկա առարկան։ Եվ մենք ունենք շատ դրական արձագանքներ ծրագրից, եւ պիտի ասեմ, որ ծրագրի շրջանակներում նաեւ ուսուցիչները այցելում են ֆիզիկապես դպրոց, եւ մենք իրականացնում ենք նաեւ որակի վերահսկողություն, որտեղ մեզ շատ կարեւոր է բացի զուտ ֆիզիկապես դասը անցկացնելուց հասկանալ, թե ինչպես է դասավանդվում, եւ ծրագիրը ընդլայնվելու է բոլոր այն դպրոցները, որոնք կունենան ու ժամանակավորապես ուսուցիչներ գրավելու դժվարություն, որտեղ սա ունեն նաև քաղաքի դպրոցները, երբ որ ուսուցիչը օրինակ դուրս է գալիս դպրոցից եւ ինչ որ պաուզա է ստեղծվում եւ որոշ ժամանակ այդ առարկան դասավանդելու խնդիր են ունենում, այս փոխադարձ աջակցությունը կարող է էապես օգնել բարելավելու իրավիճակը, եւ ես կարծում եմ, որ առաջին իսկ արդյունքները բավական լավն են։ 2023 թվականից դիմորդներին հնարավորություն կընձեռվի երկու անգամ ընդունելության քննություն հանձնել։ Ինչու՞։ Որովհետև կարևոր է, բուհ ընդունվելը կարևոր քայլ է, եւ կարևոր է նաեւ, որ մեր երեխաները ունենան հնարավորություն կրկին փորձելու։ Պարզ է, որ ընդունելության քննությունների ժամանակ մեծ է լարվածության, հուզմունքի գործոնը եւ հաճախ մեծապես կնպաստի այո հոգեբանական լարվածության թուլացմանը։ Եվ ձեզ ուզում եմ հիշեցնել, որ մենք այսօր էլ ունենք իրավիճակ, որ մեր 12-րդ դասարանցիները արդեն առաջի կիսամյակի ավարտին հանձնում են պետական ավարտական քննությունները, եւ 12-րդ դասարանի երկրորդ կիսամյակում
կենտրոնանում են միայն այն առարկաների վրա, որոնցից որ պետք է ընդունելության քննություն հանձնեն, եւ դրանով դպրոցը կարծես օգնում է պատրաստվել քննություններին։ Եվ այստեղ մենք նաեւ կփորձենք ապահովել այս սինխրոնիզացիան, որպեսզի ընդունելության քննություններն ու ավակ դպրոցի կոնցեպտը միմյանց համալրեն, ոչ թե խանգարեն մեկը մյուսին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Իմ հյուրը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանն էր։ Կհանդիպենք։